Հայաստանի խոշորագույն հեռահաղորդակցության ընկերությունը Թիմ Տելեկոմ Արմենիան ռազմավարական նոր խնդիրների լուծման բանալիները գտնելու գործը վստահել է ուսանողներին։ Շուրջ 200 ուսանողներ Քեյսքի 2023-ի շրջանակում արդեն ծանոթացել են ընկերության առաջնային հրապարակային տեղաբաշխման IPO Քեյսին և ստացել հստակ խնդիրներ, որոնց լուծումները պետք է ներկայացնեն 72 ժամվա ընթացքում։ Քեյսքի 23-ի առաջին միկրոքեյսի հրապարակման միջոցառմանն ենք, որը լինելու է Թիմ Տելեկոմի IPO-ի մասին, որոշ խնդիրներ արդեն ձևակերպել, որին պետքա մեր մասնակիցները սահմանափակ ժամանակում կարողանան հավաքվել եւ այդ թմերով լուծել, լուծում տրամադրել եւ լավագույնները արդեն ներկայացնելու են այս լուծումները հենց Թիմ Տելեկոմի սեփականատերերի կամ բարձր ղեկավարության մոտ եւ ստանալու են նրանցից արձագանքներ։ Որթեգրելով բաց ու թափանցիկ գործելաոճ, ընկերությունը ցանկություն է հայտնել լսել երիտասարդ մասնագետների վերլուծությունների վրա հիմնված առաջարկները։ Մեր կողմից երիտասարդների առաջ դրված խնդիրները և պարզն և բարդ, որովհետև մեր շուկայի համար սա բացառիկ է, երբ որ հանրային ծառայություններ մատուցող ընկերությունը գնում է IPO-ի և իրական առաջին IPO-ն այս մեր ոլորտում հենց տեղի ունեցել, այսինքն այստեղ երիտասարդները բախվելու են մի խնդրի առաջ, որը դեռ Հայաստանում ոչ մեկի առաջ դրված չի եղել, սա շատ կարևոր է և մեր համար էականա, որպեսզի այդ երիտասարդների մտքերը կարողանա արտահայտվել եւ ինչու՞ չէ մեզ օգտակար լինի։ Թիմ Տելեկոմ Արմենիայի գլխավոր տնօրեն Հայկ Եսայանը վստահ է, հնչած առաջարկներից շատերը կիրառելի կլինեն եւ կօգնեն հաջողել առաջին հանրային տելեկոմ ընկերությանը։ Մենք որոշ քայլեր ունենք, որը արդեն արտացոլված է մեր ռազմավարության մեջ, բայց իրենց լուծումները հաստատ էական նշանակություն ունենա։ Մրցույթի շրջանակում տեղի ունեցավ նաև պանելային քննարկում, որտեղ ոլորտի մասնագետներն անդրադարձան IPO-ի զարգացման հեռանկարներին։ Ֆինանսաբանկային ոլորտի մասնագետները քննարկեցին, թե բաժնետոմսերի տեղաբաշխումը ինչ հնարավորություններ է տալիս տնտեսությանը, ընկերությանը եւ հանրությանը։ Եվ շատ շնորհակալ ենք ընկերության նման քայլի համար, որտեղ հնարավորություն է տալիս մեր նման ներդրողներին ապագայում տեսնել, զգալ ընկերության արժեքի աճը բաժնետոմսի գնի աճի միջոցով։ Ոլորտի լավագույններից մեկի աշխատանքներում ներգրավելն ու հետագայում համագործակցության հնարավորություն ստանալը ուսանողները բարձր են գնահատում։ Ակնկալիքներս նաև, որպեսզի կարողանամ վերջնական եւ պրոգրամի վերջում ու ձեռք բերեմ այն գիտելիքները, որը որ ոչ թե անկարելի, բայց շատ դժվար կլիներ համալսարանի ժամանակ ստանալ։ Մրցույթի մասնակից 22 թիմերի առաջարկած լուծումներից ընտրվելու է լավագույն 6-ը։ Հաղթողների անունները կներկայացվեն օգոստոսի 6-ին։